Ես վախեցել եմ, ժողովրդական սիրո առաջ վախեցել եմ։ Այո, վախեցել եմ։ Իսկ ինչի պետք է չվախենայի։ Իսկ ինչի երկրի ճակատագիրը տենց վիճակում ստանձնելով եւ այդ պատասխանատվությունը ստանձնելով պետք է չվախենայի։ Իսկ ի՞նչն է այդտեղ բան, տարօրինակ, որ վախեցել եմ։ Ի՞նչն է տարօրինակ այդտեղ, որ վախեցել եմ։ Այդտենց տենց վախենայի նոյեմբերի 9-ի թուղթը չէի ստորագրի։ Վախենայի չէի ասի այն, ինչ որ ասում եմ։ Ես այսօր հրապարակային ասում եմ բաներ, որ 1000 տարի հայ ժողովրդի մեջ վախեցել են, բազմաթիվները իմացել են եւ վախեցել են ասել։ Բաներ, որ հազարամյակ տաբու է եղել մեր իրականության մեջ։ Բա ինչի՞ չեմ վախենում։ Որովհետեւ ես միշտ էլ ասում եմ, միշտ էլ վախեցել եմ սխալվելուց, այսօր էլ եմ վախենում սխալվելուց։ Ով չի վախենում, ասենք, մենակ խելագարը կարա չվախենա այդ պատասխանատվության նա իրականացնելի սխալվելուց։